20 երեւի արդենա։ Ուրեմն ես անդրանիկն եմ բոլոր ընկերությունից, ունեմ 5 տարվա անթոյի development-ի փորձ, մինչև այդ նաև ինձ administrator-ի փորձ որոշ ժամանակ կա։ Տամի փորձ եկել Արմանը ներկայանա։ Ձեր ժողովուրդը շնորհակալ եմ, որ այսօր հավաքվել եք ու այսօր ֆունկցիան կեսվանդրանիկը ներկայացնենք Android-ին ինչ-որ best practice-ներ ու VAT device-ներ, ընդանիկը հանց մասին բարյամասը կասի եսա, մանդում Արմանը։ Նու սենց ենք որոշել, էլի ընդհանուր մի բանի մասին չի լինել ու խոսակցությունը, լինելույան մեր փորձից եկած ինչ-որ ոչ ստանդարտ խնդիրների լուծման մասին կամ ստանդարտ խնդիրների ոչ ստանդարտ լուծման մասին կարճ-կարճ ինչ-որ բաներ, սկսենք։ Առաջի խնդիրը, որ հանդիպել է ինձ ու լուծել եմ սենց, ուրեմն պատկերացրեք, մենք բոլորս էլ օգտագործում ենք GSON ու կամ նմանատիպ ինչ-որ tool JSON-ը բարձանելու համար։ Ու խնդիր էր առաջացել, երբ որ ես ստանալուի JSON-ով list, որի մեջ լինելու էին տարբեր տիպի օբյեկտներ, այսինքն պատկերացրեք, օրինակի համար ես ստանալու էի map-ի վրա pointer-ներ, որոնք որ ամեն մեկը ինք իրանով տարբեր օբյեկտներ էին, ունեին ինչ-որ base, ասենք 5 field, բայց մնացած մի 20 field-ը իրանից տարբեր էին, այսինքն ունեին մոտ 10 տեսակի model, որոնք որ գալու էին մի list-ի մեջ, ոնց կարելի էր այդ խնդիրը լուծել։ Լուծելու ձևերից մեկը էն էր, որ ես ստանայի մի ասենք օբյեկտ, որի մեջ կլինեին ասենք pointer 1, pointer 2 բաժանումով լիստեր, որը որ մի մակարդակ nesting ավելացներ, բայց այդ իր խնդիրներն էր առաջացնում, որովհետև ինձ պետք էր բոլոր օբյեկտները ստանալ մի լիստի մեջ։ Դա քանակի հարց կար եւ այլն, թե ինչքան քանակի սահմանափակում պետք էր դնել, ինձ պետք էր մի լիստի մեջ, ու բայց դա էս արդեն առաջանում, եթե ես ստանում եմ մի լիստով օբյեկտներ, երբ որ ես հայտարում եմ իմ call-ը, հա, retrofit-ով ասենք, ինչ օբյեկտ ես պետք է տամ, որ GSON-ը կարողանա հասկանա parse-անի։ Եթե ես տամ իր base օբյեկտը, իրանք սա ժառանգին, էլի մի օբյեկտ։ Եթե ես տամ base օբյեկտը, ինքը parse-անի այդ base field-երը, մնացած field-երը ignore կան։ Եթե տամ ինչ-որ մի հատ օբյեկտ, էլի խնդիրներ կառաջանա։ Կարան լինել նենց դեպք, որ ես այդ մի հատ ստանային մեծ օբյեկտ սարքեի, որի մեջ լիներ բոլոր հնարավոր ֆիլտրերը 9 օբյեկտների, որը կլիներ մի 50 ֆիլտրանոց օբյեկտ, հա։ Այդ ձևով հնարավոր է լուծել, բայց ինքը մի քիչ այսպես վատ լուծում կլիներ, որովհետև ամեն դեպքում ինչ որ ֆիլտր լինելու է նալ, ինչ որ մեկը չէ լինելու, ու խնդիրներ էր առաջանալու բավականին շատ։ Դրա համար ես հետա այս runtime type adapter-ը, որը որ լուծում է այս խնդիրը։ Runtime type adapter-ը ինքը հենց GSON-ի official type adapter-ներից, ինքը GSON-ի official extra-ների մեջ գոյություն ունեցող type adapter-ը, իրա իմաստը որն է, երբ որ դուք register եք անում այս type adapter-ը, երկու բառով type adapter-ների մասին, type adapter-ները այն մեխանիզմներն են, որոնցով որ GSON-ը հասկանում է, թե ձեր JSON string-ը ոնց բերի, parse-անի ձեր կոնկրետ օբյեկտներին, կոնկրետ ֆիլտրերին։ Runtime type adapter-ով դուք կարող եք register անել տիպեր ու դրանց համապատասխան ID-ներ։ Ասենք օրինակ եստեղ օրինակը բերել եմ animal dog cat-ը ստանդարտ բանի վրա, եթե դուք ունեք super type animal, դուք ստանալու եք տարբեր animal subtype-երի list մի array-ով, դուք պետք է ամենակարևոր բանը, որ պետք է ունենաք ձեր base class-ում, այդ մի հատ տարբերակով ID։ Եթե դուք ունեք այս տարբերակով ID-ն, դուք կարող եք register անել այս type adapter-ը ու register անել իր type subtype-եր։ Այս ձևով արդեն GSON-ը, երբ որ ստանում է ձեր array-ը տարբեր տիպի օբյեկտների, ինքն նայելով այս type ID-ին հասկանում է, թե այս class-երից որ մեկի, որ տիպով պետք է parse-անի։ Ու դուք վերջում էլի ստանում եք ձեր ֆունկցիայից animal-ների array, բայց իր միջի բոլոր տիպերը համապատասխան parse-ված են լինում։
Այսինքն երբ ունենալ մեծ խնդիր տարբեր տիպի օբյեկտների array ստանալ եւ parse անել գծոնով, այդ հնարավորը օգտագործում ենք runtime type adapter-ը։ Եվ մի հատ վատ advice։ Ինչի համար օգտագործել parse-ը, ինչի համար այդքան boilerplate կոդ գրել, եթե կարելի է ուղղակի սարքել serializer-ը։ Այսեն բաներից է, որ ես շատ քիչ փորձի այդ ֆորումների հենց sense եյանում։ Մտածում եմ ինչի համար այդքան գրեմ, եթե կարելի է պրոստը գրել serializer-ը բրծնել, բայց ինքը շատ վատ է, ասենք ոչ մեկի խորհուրդ չեմ տալիս դենց անել, որովհետև performance-ի վրա ինքը շատ է ազդում։ Որովհետև serializer-ը ամեն անգամ գրում ա ձեր դիսկի վրա, որ serializer-ը deserializer-ը անում, որը disk read write-ը անում ու շատ վատ է performance-ի համար։ Մանավանդ եթե կան շատ tool-եր, որոնք որ հեշտացնում են parse-ը, այդ boilerplate-ը գրելը, պետք չի ձեռով գրել boilerplate, կարելի է օգտագործել parse-ը, որը ես շուտվանից օգտագործել եմ, AutoValue, որի մասին վերջերս եմ իմացել, ու parse-ալայս Kotlin-ում, որոնք որ լուծում են այդ խնդիրները շատ հեշտ։ Կշարունակի Արման։ Հաջորդ սլայդը ասենք Reactive Flake-ի մասին է։ Բոլորս այդ Android development-ում ունեցել են խնդիր, երբ որ activity-ն շատ ծանր ապացվում է, մեր ցավոտ կողմերից մեկն է, շատ դեպքերում փորձում ենք fragment-ներ օգտագործել, բայց մեր Vue Flake-ի այդ ժամանակը շատ է դանդաղեցնում իրեն։ Այդ համար մենք որոշեցինք ինչ լուծում կարելի է տալ ու հեկտանք ես ասում Layout Inflator-ը, իրականում ինքը շուտվանից կա Android-ում, բայց կոնկրետ իմ համար ինքը միջև ես վերջերս լուծում է, ինչ է տալիս ինքը մեզ, մենք կարող ենք իրանով Inflate անենք Layout-ը, բայց ասենք անենք, այսինքն ինքը մեր activity-ն կարա շատ արագացվի, ինքը պրակտիկայից ելնելով կարող ասեմ, ինքը շատ քիչ է ֆրագմենտի արագությանը զիջելու այս դեպքում, երբ որ մենք իրան inflate անենք ասենք, ու ինքը մեզ լավ performance է տալիս, ոնց կարենք իրան implementation անենք, ու ինչ-որ միած simple extension է, կոդինի, activity համար այս դեպքում, ինչ ինքը մենք իրան տալիս ենք ինչ layout ինքը պետք է inflate անի, տալիս ենք parent view, թե ինքը անելուց հետո ինչ parent view-ի է կցելու այդ inflate առած layout-ը, ու պետք է դեմից ինչ-որ base view տալ, որի մեջ լցվելու է այն ինչ-որ մենք inflate ենք անում, ու իրականում շատ բազայի օգտագործել է activity-ում, ու fragment-ներում ենք անում, ու ձևով օգտագործենք, այս callback-ում նաև մենք ստանում ենք արդեն ասինք ելած view-ն, inflate ելած view-ն, ու կարանք արդեն շարունակենք իր այդ basic գործողությունները։ Հաջորդը magical post delay-ի մասին, չեմ կարծում երկարատև development-ի ընթացքում ինչ-որ մեկը իրանով հաքել առած չլինի, ինքը շատ թույլ օգտվում ամես շատ դեպքերում, բայց թե ինչքանով է ճիշտ ինքը, նայած ինչ քեյսում ենք օգտագործում, բայց այս քեյսերում հավանաբար դուք էլ իրան հանդիպած կլինեք, երբ որ երկարություն կամ լայնություն չունենք, կամ քեյսը դժոյ չի լինում, ու post delay-ը մեզ magic-ը օգտության է գալի, ինքը ինչ այլախնդիրը շատ դեպքերում նուլ տեստավորելուց այնքը մի քիչ վարդացնում, կամ որ մեր հենդերը հենց անդրոիդական ֆիչայա, ինքը նոր ֆրեմվորքի մասը, մենք յունիթ տեստեր գրելուց պետք է ինչ-որ հաքել անենք, կամ ռոբոտ ջուսով ինչ-որ ձև փորձենք իրան մոտ անել, մի խոսքով
Միարեք սենց բան, մեծ աման սամտ միարեք։ Մի երկու բարի ես էլ ավելացնեմ, ես Handler Post Delete-ը ես ճիշտնասած շատ եմ սիրում, ինքը օգնում է մեկ-մեկ, բայց ինչ դեպքերում, եթե մի բան չի աշխատում ու դու կասկածում ես, որ կարող է դեռ ճիշտ ժամանակը չեր իրանանելու դրա համար չի աշխատում, նույն WIT եւ այլ ընդհանրեն դեպքերում WIT վերցնելու ձեռք ստանում կամ ինչ-որ բան նալա, բայց մտածում եք նալ չպետք լիներ, զուտ փորձելու համար որևէ ենթադրությունը ճիշտ է, կարելի է իրան ասենք մի վարքյան դիլեյով ռանանել այդ կոդը ու հասկանալ, որ ճիշտ է, բայց տենց թողել հաստատ չարժի էլի, որովհետեւ դա մի վարքյանը կարելի է սարքել 100 միլիվարքյան ու ինքը պերֆորմանսի տենց ոչ մեկ չի նկատի, բայց մի օր մի տենից դուրս գալի, էլի ավելի լավ է այդ դրանով հասկանալ, այն որ մենք սխալ տեղից ենք կանչել այդ կոդը, գտնել այն ճիշտ callback-ը, որտեղից որ պետք է կանչել, այդտեղ դնել, բայց զուտ հասկանալու համար շատ հարմար բան է։ Ավելացնում ես։ Լավ, հաջորդը ուրեմն retrofit համոզված եմ բոլոր Android developer-ները օգտագործել են, ոչ Android developer-ները լսած են կլինեն։ Իրան interceptor-ների մասին են հուսով եմ շատերը լսել են, ով ա լսել օգտագործել, հիմնականում օգտագործել են։ Interceptor-ը երկու բառով ասեմ, այն մարդկանց համար, ովքեր տեղյակ չեն, interceptor-ները դրանք այն հնարավորություն են տալիս մեզ ինչ-որ կոդ գրել request-ի ու response-ի մինչև մեր application-ից դուրս գալ, մինչև մեր application մտնել ու մինչև մեր HTTP client-ից գնալ network ու network-ից մտնել HTTP client, այդ մասերում հնարավորություն են տալիս գրել ինչ-որ logical request-ի հետ կապված։ Կոնկրետ use case-ը ես որ բերել եմ, վերաբերվում է request-ի original request-ը ինչ-որ ձևափոխելու, որովհետև որտեղից առաջացավ այս խնդիրը, հա, երբ որ մենք ունեցանք application, որտեղ որ մենք ունենք մեր ստանդարտ response-ի ձևը, ասենք գալիս է, չգիտեմ, response, status կամ error, եթե status-ը okay-ա, data-ա գալիս, եթե չէ, error-ա գալիս, եւ այլն, ստանդարտ մեր response-ի wrapper-ը, ասենք ասած, ու նաև ունենք authorization server, որը որ առանձին auth server-ը, որը որ իր ձևով աշխատում, իր response-ները մեր ստանդարտ response-ի նման չեն։ Խնդիր առաջացավ այդ OAuth server-ի response-ը handle անելու։ Ու քանի որ ես հիմնականում ուզում եի այդ response-ը handle անել լավի նույն ձևով, ոնց որ handle եմ անում մնացած request response-ներս, ես գրեցի մի հատ interceptor, որը որ կոնկրետ OAuth server-ին, authorization server-ին երբ որ request-ը ուղարկում, ստանում է response-ը, ու ստեղ ես այդ եմ արել interceptor-ը ու վերցրել եմ իր ոնց որ ստացած request-ս ում ու մինչև այն որ ինքը արդեն հետ գնա որպես retrofit-ի on success callback-ի մեջ, այս մասը մինչև էլ է կատարվում, ստեղ normalize response-ն է լինում, normalize ասելով ես ուղղակի վերցրել եմ այդ authorization server-ի response-ը ու բերել եմ այն տեսքին, որը որ ընդունելի է իմ application layer-ում, իմ համար, էլի մնացած կոդի տեսքի եմ բերել, որ ասենք error handling-ա եւ այլն success handling-ա, այդ ամեն ինչը նույն ձևով լինի, ես առանձին չգրեմ authorization-ի համար։ Ինձ թվում է այս authorization server-ների կամ ինչ որ ուրիշ տեսակի server-ների, որոնք որ ասենք մի քանի API-ի եք կպնում ու ուզում եք բերեք մի տեսքի, կարելի է օգտագործել, էլի բերեք սա տարբեր ձևի response-ներ են տալիս, իսկ ես պետք է բերել իրաց մի տեսքի, հնարավոր է ասենք interceptor-ով օգտագործել ու դու ծերել ընդիրը։ Ու մի հատ էլ վատ խորհուրդ, product flavor-ներ մի սարքեք, այն base URL-ները կարելի է միշտ ասենք բնականաբար, եթե production application ունեք ձեր development environment-ը, ունեք ձեր staging environment-ը, ունեք
production environment, ու միշտ կարելի է իհարկե այդ մի հատ URL-ը comment on comment անել, կախված նրանից թե ինչ release եք տալիս, բայց շատ խորհուրդ եմ տալիս ձեզ դրա համար օգտագործել product flavor-ն, որովհետև միշտ այդ մի URL-ով չի սահմանափակվում, տարբեր բաներ է պետք լինում, որ տարբերակեք ու վերջը release տալը միշտ էլ մի քիչ ստրեսոտ պահ է, այդ ժամանակ ասում ես, էսի մոռացել եմ անկոմենտ անեմ, էլի մոռացել եմ կոմենտ անեմ, մի քիչ պետք չի, ավելի լավ է product flavor-ն հենց սկզբից սարքեք ու ամեն ձեր environment-ի համար ունենաք իր flavor-ը։ Արմանը կշարունակի։ Multiple dress folders, նում մենք շատ ժամանակ մեր կոդը դասակարգում package-ներով, ինքը շատ սիրում դասավորումը, առնենք էշտ ու առայն գրպներն են ինչ-որ մեզ պետքա, միջանելով դասավոր է կամ ինչ-որ այդը, բայց այդ հնարավորությունը ոնցորդեր ես կարորպի չունենք ռեսուրսների համար, բայց կա լուծում մեր գրեդլի շնորի, մենք կարանք մեր սորսը կողենք, այսինքն ռես ֆայլերը նույնպես իրենց դասակարգել ըստ ֆիչարների կամ չգիտեմ ըստ էջերի, նույն այս դեպքում կոնկրետ այս գրեդլի ինչ-որ կոդի կտորա, որից ինքը հասկանալու է, որ այս ռեսուրսների package-ները նաև օգտագործել ենք մենք, ուստեղ կոնկրետ բաժանված այս activity-ները main կամ message կամ onboarding, ու այս դեպքում էլի հեշտանում անհամատ մեծ project-ների դեպքում գտնել առաջ իրան, որտե այդ activity XML-ը կամ driver-ները ուրեմն գտնվում։ Իվեն բասի մասին, ու կարծում շատերը դեռ ծանոթ իրան, շատերը ասենք չարաշահում իրան, բայց այդ վատը չօգտագործեք։ Բայց պետք չի, օգտագործեք, բայց շատ սպեցիֆիկ տեղերում, այսինքն պետք չի, ինքը հեշտացնում է մի ձերից մի ձեր application-ի ինչ-որ բան ուղարկել, բայց հեչ պետք չի, որտեղ հետո շատ խնդիրներ կառաջանան։ Լավ, եթե մի հատ փոքր sense-ից ներյուտ, երբ որ ձեզ պետք է ունենալ գրեդել infinite list of limited things, եթե ասենք ունեք մի 10 հատ item, բայց ձեր business requirement-ը այն է, որ պետք է 10 հատ item-ը անընդհատ վրան list-ում կամ grid-ում, sense մի հատ փոքր hack ասած sense բան ենք սարքել մենք, որտեղ որ գաղափարը որն է, մեր լիստերը աշխատում են ադապտերով, ադապտերը հասկանում է, թե քանի անգամ պետք է հաջորդ view-ն ուզի recycler pool-ից item-ների քանակով, դրա համար մենք սարքել ենք մի հատ սենց helper class, որը որ տալիս է fake item-ների քանակ, այսինքն եթե դու ունես 10 item, ինքը տալիս է ըստ այս բազմապատկիչով, ասենք տալիս է 100,000 հատ item դու ունես, դրանով մենք ոնց որ ասած recycler view-ին adapter-ին խաբում ենք, որ ինքը անընդհատ ուզի հաջորդը, այդ performance-ի վրա ոչ մի ազդեցություն չի ունենում, որովհետև այդ ընդամենը item count-ի թիվն է, ուրիշ ոչ մի բան, data-ի duplication, view-ի duplication չկա, զուտ խաբում ենք թե item-ների քանակով, ու այս մնացածը helper method-ները, որոնք հեսա ցույց տամ ոնց են օգտագործում adapter-ում, կոնկրետ adapter-ում, երբ որ մենք ուզում ենք վերցնել item count-ը, մենք տալիս ենք fake item count, որ ինքը շարունակի ուզել հաջորդները, երբ որ ուզում ենք վերցնել ինչ-որ item իր position-ով, արդեն position-ը, այս position-ը ասենք կարող է 10,000-րդ position, մենք էլի տալիս ենք այդ helper-ին, այդ helper-ը հասկանում է, թե 10,000-րդի տակ իրական position-ը որն է, ասենք 5-րդն է, դրա համար մեր array-ից վերցնում է կոնկրետ element-ը ու ստանում ենք կարելի ասել infinite loop, ասենք եթե ինչ-որ մեկը մի 100,000-ը սենց քրոնալի թող ասնի վերջին, կարելի է տեղել ինչ-որ toss ցույց տալ, ասեն դու կրեցիր, էլի լավ, ու մի հատ էլ վատ խորհուրդ, ProGuard-ը պետք չի միացնել application-ի սկզբից, վերջում միշտ էլ կարաք միացնեք, բայց իրականում այդ չի լինում, կամ եթե լինում է շատ ցավոտ է լինում վերջում միացնել ProGuard-ը, նենց որ շատ ավելի լավ է հենց սկզբից ProGuard-ը միացրեք, այն config-ները արեք, մի երկու անգամ թող crash լինի, ոչինչ դրանք դզեք development-ի ընթացքում, բայց վերջում որ միացնեք
ինձ թվում է հավանաբար անջատելու եք ու մորանը ֆրոգաֆի մասին, հենց որ սկզբից միացրեք, ինքը շատ դառնա, բացի obfuscation-ից նաև շատ լուրջ բայթկոդի մակարդակի օպտիմիզացիա տալիս, ես նա Jake Warden-ի թոքեի լսում բայթկոդի մասին, բայց ինքը ավելի շատ երևի ProGuard-ի օպտիմիզացիայի մասին էր, քան հենց բայթկոդի մասին էր, որտեղ համեմատում էր, ասենք, առանց ProGuard-ի մի հատ շատ սովորական կոդը, ասենք, լինում էր 30 instruction byte կոդով, ProGuard-ով օպտիմիզացիա էր անում, դառնում էր 12 instruction, ու մեր պրոստը փնջուր օրինակ։ Արման, հաջորդ խնդիրը, որ մենք ունեցանք, այդ էր, որ մեր դատաբազան երևա մեր աչքի առաջ, կամ ինչ-որ կլիենտի մոտ լինի այդ դատաբազան, ոնց հնձեցինք այդ խնդիրը, միացինք Զլանտանտան, որը ուսորան ձեզը օգտակար լինի, ինչ անում մեր դատաբազան լինի ռեալ կամ ինչ-որ ռում, կամ նույնիսկ մեր շարք ռեֆերենսները, ինքը կարող է այսինքն հեշտ ցույց տա ինչ-որ IP address-ով ու debug verse-ի համար, ինքը ցանկացած մեկի հասանելի է, եթե նույն ցանցին են նույն Wi-Fi-ն կապված device-ն ու laptop-ը։ Նույն փոքր web server-ը ոնց որ run անում հեռախոսի վրա ու այդ web server-ով access-ը տալիս ձեր local DB-ին, որը կարող է browser-ից նայել։ Շատ հարմար կունա։ Կարանք դաժե edit, անի դիչոր բանել կպոխենք դեմ մեջ։ Աջոր ծավը թեման, մի օգտագործել մապերներ, դա դեզ պետ չի, ինքը ավելյան կոդա, բայց իրականում է պետքան էլ է չի, փորձը ցույցատրել, որ ամեն դեպքում պետքան գոնե server ձգած response-ը մի աստիճան մապանել, չեմ ասում նույնիսկ մի քանի աստիճան մապանելու համար, ուսով եմ մեր սլայդը ձեզ կօգնի, այդ այն որ մապին կանենք ու իրան ինքը շատ խնդիրներից մեզ կրկում է ու օգնում է։ Արժի անել մապինգ։ Լավ, այս էլ, ուրեմն եթե ինչ-որ տեղ ինձ պետք է եկել ստարքել generic DB instance, այսինքն ունեի մի հատ custom liner layout, որի մեջ կարող մի քանի տեսակի item-ներ dynamic create անեի, programmatically create անեի ու add անեի, այդտեղից էր խնդիրը առաջացել, ու եկա մի հատ պահի, որ ասում եմ հեսը ստեղը այդ item-ս create կանեմ կտամ, բայց տեսա, որ item-ս իրականում t-ը էլի, t extends view, ու ճորկեցի, որ ոնց են t create անում, ու եթե տենց հարցի առաջ կանգնեք, կարելի է միշտ reflection-ով լուծել, կարևորը, որ ունենաք տիպը, գոնը տիպը, ասենք այդ class տիպը pass արած լինեք, կարողնաք իրա constructor-ը վերցնեք, սարքեք ու add անեք, այսպես փոքր բան։ Կամ հիմա կոդինի RFI type-ով կարող ավելի այսնու բան ավելի պարճանեք, բայց ձեր լիտ ավերական։ Հա, ինձ թվում է լավ բան չի, պետք չի ուրբաթորերը ժամը 5-ին ռիլիզ տան, user-ները մի երկու օր կսպասեն, ավելի լավ է երկու շաբթի տակ weekend-ը չփչացնեք դուք ձեր ոչ էլ user-ների։ Սկաճով բլագիմը մասը կարջ ասեմ, IDB idea, ինքը միշտ դարիթան լինում, որ application-ի դատան քիրը անեմ, նորից ռան անեմ, կամ ինչ-որ permission-ներ իրան, դինեի անենք, ես ինքը մեզ շատ հարմարը, ոտում առակ, ստուդիոյի ինչ-որ բլագինը, սենց հրամանդեր ունի, կարանք առակ ամուստան, անենք չի, դեստար, չի, դեստար, մի խոսքով ինքը շատ թույն բանար, կարանք օգտագործեք։ Մենք էլ ես անկարոտ էքսեպշն հենտերների մասին, չգիտեմ ինչքանով եք ծանոթ, բայց իրանով կարանք խականենք ու application class-ում բնեք exception-ները, բայց այդ դա բան չի, միարեք, բայց կարանք միան կանցնես, կարանք իրան ուտարվոցենք, որպես այս ինչ-որ crash-ից բացենք crash activity կամ դաժե նույն activity, որի վրա ինքը crash եղել, բայց այս խոր պտանչանը ինքը լա practice չի։ Եթե նրանը հասել, որ պետք է crash լիներ, ավելի լավ է crash լինի, ձեր ստատիստիկային լոգը ստանաք, այդ crash-ը fix-եք, ոչ թե ինչ-որ sense
խառնձևերով փորձեք crash չլինի, բայց ասենք behavior-ը ինչ-որ անհասկանալի վիճակում ընկնի, էլի։ Crash-ը այդքան էլ վատ բան չի իրականում։ Գոնը log ենք ստանում։ Լավ, շնորհակալություն շատ։ Это самое, сейчас презентация файлера. Инстаграм, что мы ха. Ха, видеонел презентация файлера. Кидс видео. Э? Куда я меня это? Ха. Видеонел на Sir? Снова на сайт.